Պատերազմի հետևանքով Ադրբեջանին է անցել Արցախի 192 բնակավայր։ Դրանով պայմանավորված բնակարանային խնդիրն արցախցիների համար լրջագույններից է։ Որոշ ծրագրեր մեկնարկել են, նախատեսվում է մինչև տարվա վերջ ավարտին հասնել մոտ 300 տան կառուցման հարց։ Պատերազմի ծանրագույն հետևանքներն ըստ Սերգեյ Ղազարյանի հնարավոր կլինի մեղմել միայն համազգային ջանքերի շնորհիվ։ Արցախից տեղահանվել է 42,000 մարդ, որոնցից 38,000-ը զրկվել է բնակավայրից և տնից, 1,960 մարդ ապրում է հյուրանոցներում։ Գերության մեջ է հայտնվել Արցախի 38 քաղաքացի, անհետ կորած է համարվում 45 զինծառայող։ 44-օրյա պատերազմում զոհվել է Արցախի Հանրապետության 742 զինծառայող, սպանվել է 80 քաղաքացիական անձ, որոնցից 42-ը թիրախային հարվածների հետևանքով։ Աշխատանքային քննարկմանը քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավորների աթոռները դատարկ էին։ Մեր սակավամարտ քննարկումը վկայում է այն մասին, որ Արցախի Հանրապետություն տերմինը չօգտագործող քաղաքական իշխանությունը մի տեսակ ոչ ադեկվատ վերաբերմունք է ցուցաբերում Արցախին առնչվող հարցերի քննարկման ժամանակ։ Արեք Նազմանուկյանը Ղազարյանից հետաքրքրվեց, տեղյակ է արդյոք թե ինչու պատերազմից հետո Հայաստանի բարձրաստիճան պաշտոնյաները չեն այցելում Արցախ։ Որևէ տեղեկություն ունեք և ինչպես է գնահատում այդ փաստը։ Ես չեմ կարա ճիշտ ասած գնահատական տամ, կարա մի բան փաստեմ, որ առանց Արցախի բացառվում է հայկական պետականության բարեկեցիկ ապագա, որևէ մեկը անկալ է։ Ադրբեջանը շարունակելու է սադրանքները, տարբեր ուղություններով վստահ է Արցախի ներկայացուցիչը, պետք է պատրաստ լինել դրան։ Իզաբելա Հովանիսյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։